Մեր օրերում էկոլոգիական խնդիրները պատուհաս են դարձել ոչ միայն կենդանական, բուսական աշխարհի եւ շրջակա միջավայրի, այլև հասարակագիտության ու լեզվի համար։ Օրեցօր քչացող էկոպրոդուկտը դառնում է թանկ ու շատ մարդկանց անհասանելի։ Էկոլոգիապես մաքուր բառամթերքը բացառություն չէ։ Ինչու է աղտոտվում լեզուն։ Հարցը քննարկելու եւ լուծումներ գտնելու համար ազգային պոլիտեխնիկական համալսարանի ռուսաց լեզվի ամբիոնը կազմակերպել էր կլոր սեղան։ Ոչ նորմատիվ բառապաշարը այսօր կա նաև ռուս գրականության մեջ, եւ ի դեպ դրանք գրողներ են, որոնք ընդունվում են, ընկալվում են, որոնք շատ են կարդացվում այսօր։ Լեզվի էկոլոգիայի հիմնախնդիրներից է բանավոր ագրեսիան, որ արտահայտվում է կոպիտ խոսքի, հայհոյանքի, վիրավորանքի եւ այլ տեսքով։ Սարգսյանը ցավով է արձանագրում. Փողոցում 10 րոպե քայլելն էլ բավական է նկատելու կամ լսելու լեզվական բռնությունը։ Այսօր շաքարքային քաղաքացու կողմից սկսել է նորմալ ընկալվել։ Եթե դու մարդուն ուզում ես վիրավորել կամ ինչ-որ բացասական էմոցիա տալ, մենք պետք է հասկանանք, որ դա ոչ միայն վիրավորական բառեր են, հա, կամ այսպես կոչված այդ obscene լեքսիկա ռուսերենում ասած, որը հայոյանք է բառից բուն իմաստով, որը այսօր ասում եմ, կան նույնիսկ գրականության մեջ, մենք լսում ենք փողոցում։ Կանոնակարգված լեզվամտածողությունն է անաղարտ խոսքի առաջին գրավականը։ Բանասերների խոսքով հայոց լեզվի աղավաղման պատճառն առաջին հերթին պետք է դպրոցում փնտրել, անգամ մանկավարժն ու դասախոսն են ժարգոն կիրառում։ Երբ մեր մաթեմատիկայի ուսուցիչը դպրոցի կանչում էր որևէ մեկին երկրաչափության թեորեմը բացատրելու, աշակերտը պատմում էր, ասում էր, չէ, չեղավ, գնա մայրենի լեզուն սովորի, հետո արի մաթեմատիկան պատմիր։ Մեր առաջին ամբիոնի վարիչը ասում էր ինժիներին ավելի քան անհրաժեշտ է օտար լեզուն, բայց օտար լեզու լավ իմանալու համար պետք է իմանալ մայրենի լեզուն։ Որքան շատ ենք մենք սովորական խոսքի մեջ օգտագործում ժարգոնային բառեր, ոչ նորմատիվ բառապաշար, այդքան շատ այն օգտագործվում է ԼՄ-ներում։ Բոլոր լեզուների պես ռուսերենը նույնպես հեշտ է յուրացնում փոխառությունները։ Լեզուն կենթանի օրգանիզմ է եւ բնական է, որ տեխնոլոգիաների զարգացմանը զուգընթաց բառապաշարում ավելանալու են նոր բառեր։ Լեզվաբանների կարծիքով դրանք չեն աղավաղի լեզուն, եթե ճիշտ կիրառվեն գրավոր եւ բանավոր խոսքում։ Մեր գործն է դա, թե բոլորիս գործն է լեզուն անաղարտ պահելը, հասկանալի է։ Ինչքան հնարավոր է պայքարել, պայքարում ենք, բայց շատ դժվար է պայքարելը։ Լեզուն հարստանում է, լեզուն ապրում է, զարգանում է եւ պիտի հարստանա փոխառություններով։ Ինձ թվում է դա մի կողմից վատ էլ չի լավ է։ Այստեղ գիտաժողովները այս բուհում դարձել են ավանդական եւ շատ լավ է, որ մենք այսօր կկարողանանք քննարկել այդ հարցը։ Ուղղակի մենք չգիտենք ինչ ընդհանուր հայտարարի մենք ի վերջո կգա։ Ռուսերենը Հայաստանում այսօր էլ չունի օտար լեզվի ընկալում, այն մայրենի չէ, բայց ի տարբերություն օրինակ ֆրանսերենի կամ անգլերենի, հայերն ավելի հեշտ են սովորում։ Սևակ Վարդումյան, Վրեժ Սահակյան, Էպիկենտրոն։